MTV-ի եթերում News Time.net-ը stop։ Եթերում News Time.net-ը երեմն, այժմ մենք գտնվում ենք Մարզա համերգային համալիրում, որտեղ տեղի է ունենալու Սևակ Խանավյանի մենահամերգը։ Ներս մտնենք եւ տեսնենք, թե ինչպես է տրամադրությունը գնացին։ Самые на самом деле положительные. Очень рад, что пришли много людей. Больше рад тому, что хорошо приветствовали. И я очень переживал за то, что у нас новые песни. И, возможно, зритель не поймет. Но все поняли, все было отлично. Настроение было очень хорошее. Есть маленькие нюансики, но это абсолютно не важно. Потому что если зритель аплодирует, зритель улыбается и у него горят глаза, значит, все получилось. Я думаю, если вы сидели в зале, вы все видели сами. Պետք է ասեմ, որ անչափ տպավորված եմ եւ մեծ ցանկություն եմ կրկին գալու եւ լսելու Սևակին, որտեղ շատ եմ սիրում։ Սևակի ամենափոքր երկպագուն։ Շատ հրաշալի էր, շատ երկար սպասել էի ու շատ ուրախ եմ, որ այսօր ներկա գտնվեցի այստեղ։ Շատ հաճելի էր, շատ ջերմ մտնելորդ էր։ Եվ այսպես ավարտվեց Սևակ Խանագյանի մենահամերգը, մարդկանց դրամատրությունը շատ բարձր էր, շատ գեղեցիկ երեկո, իսկ մենք կհանդիպենք հաջորդ թողարկմանը, ձեզ հետ երեմներ։